Ողջույն հարգելի բարեկամներ, վերջերս Հայաստանի Հանրապետության երկրորդ և երրորդ նախագահները հանդիպեցին ուսանողների հետ, պատասխանեցին նրանց հարցերին, այդ միջոցով շփվեցին հասարակության հետ։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ պատերազմը հրահրվել է հայկական կողմի կողմից, եւ այս հայտարարությունից անմիջապես հետո շատ իշխանական, ոչ միայն իշխանական, նաև այլ ներկայացուցիչներ, այլ ուժերի ներկայացուցիչներ, առաջին հայացքից ոչ իշխանական ուժերի ներկայացուցիչներ տարբեր մեղադրանքներ հնչեցրեցին։ Երեկ ես նայում էի Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Լուսինե Բադալյանի հարցազրույցը, նաև նույնիսկ առաջ գնաց եւ նույնիսկ կոչ արեց, որպեսզի իշխանությունները նաև իրավական գնահատական տան այդ հայտարարությանը, որտեղ մոտավորապես է մեջբերում տիկին Բադալյանի խոսքը, որտեղ այդտեղ կա ըստ իրեն նաև դավաճանության վերաբերյալ տարեր, դավաճանությունը պետական դավաճանությունը ներառող տարեր։ Եթե այս հայտարարությունը հանցագործություն է, եթե նմանատիպ հայտարարությունը հանցագործություն է, երևի ինձ արդեն պիտի գնդակահարած լինեին, որովհետև ես տարիներ շարունակ խոսում եմ նրա մասին, որ այո, պատերազմը հրահրվել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ միայն հրահրել են պատերազմ, տիկին Լուսինե Բադալյան, այլ ամեն ինչ արել են, որպեսզի պատերազմը չավարտվի։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները Սաֆարյան Ստյոպա ոչ միայն հրահրել են պատերազմ, այլ նաև բոլոր հնարավոր միջոցներով վիժեցրել են պատերազմի դադարեցումը։ Չեն համաձայնվել Ռուսաստանի Դաշնության նախագահի առաջարկություններին, որը համաձայնեցված է եղել արդեն Ադրբեջանի նախագահի հետ, եւ ամենասարսափելի հանցագործություններից մեկը Հայաստանի Հանրապետության իշխանությունները խախտել են բոլոր փաստարկները, բոլոր փաստերը խոսում են նրա մասին, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները խախտել են հոկտեմբերի 10-ի Մոսկվայում ձեռք բերված հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությունը 3 արտաքին գործոս նախարարների միջև։ Ադրբեջանը ոչ մի մոտիվ չուներ այդ պայմանավորվածությունը խախտելու, որովհետև տեքստը ամբողջությամբ կարելի ասել գրված է եղել, սրա մասին խոսում է Ադրբեջանի նախագահը RBK-ին տված հարցազրույցում։ Մի քանի ժամ նա ասում է, մենք աշխատել ենք այդ տեքստի վրա, եւ տեքստը ամբողջությամբ համապատասխանել է Ադրբեջանի շահերին։ Տեքստի մեջ գրված է եղել տիկին Լուսինե Բադալյան, ես չգիտեմ այդ ժամանակ դուք պատգամավոր էիք թե ոչ, բայց համենայն դեպս այս հարցը պիտի քննարկվեր պարլամենտում, ու այդպես էլ չքննարկվեց։ Տեքստի մեջ գրված է եղել կետերից մեկը հետևյալի մասին էր, որ стороны начинают субстантивные переговоры։ Իմիջիայլոց այդ տեքստը անոնց չարեց ոչ Արծրուն Հովհաննիսյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Ավինյան Տիգրանը, ոչ մի ԿՊԱ-կան հայտնի, իշխանական հայտնի ներկայացուցիչ այդ տեքստը այդպես էլ անոնց շարեցին։ Կողմերը սկսում են, տեքստի մեջ է գրված, կողմերը սկսում են առարկայական բանակցություններ, իսկ առարկայական բանակցությունները նշանակում էր հետևյալը, պետք է Հայաստանի Հանրապետությունը գրաֆիկ ներկայացներ, թե որ օրը, որ ժամին դուրս են գալիս, որ գրավյալ տարածքից։ Դա համաձայնեցված է եղել։ Ադրբեջանը ոչ մի, ելի եմ ասում, ոչ մի մոտիվ չուներ այդ տեքստը, այդ պայմանավորվածությունը խախտելու։ Եվ ասեմ ավելին, մինչև վերջերս Հայաստանի Հանրապետության վարչապետը տեքստի այդ դրույթը стороны начинают субстантивные переговоры թարգմանում էր հետևյալ կերպ.
քննիչ հանձնաժողովում ելույթ ունենալու ժամանակ, հարցերին պատասխանելու ժամանակ, պայմանավորված այդ շինց ու հարցերին պատասխանելու ժամանակ նա այսպես հիշատակեց այդ դրույթը։ Կողմերը 4 տարի անց միայն, 4 տարի անց այսպես հիշատակեց այդ дурույթը։ Կողմերը ձեռնամուխ են լինելու առարկայական բանակցությունների։ Այսինքն начинают субстантивные переговоры, Փաշինյան Նիկոլը թարգմանում է, որ կողմերը պիտի ձեռնամուխ լինեն հետագայում, ապագայում, начинать-նել ձեռնամուխ լինելն է ոչ թե սկսել է մի խոսքով։ Նաև ավելացնեմ մի բան, որ այդ պայմանավորվածությունից անմիջապես հետո, հոկտեմբերի 11-ին, հայկական կողմից ռմբակոծվում է Գյանջա քաղաքը։ Այդ ռմբակոծումը ունեցել է իմ կարծիքով երկու նպատակ։ Մեկը կարճաժամկետ, մեկը այսպես երկար, մաքսիմալ նպատակը եղել է պատերազմի չդադարեցումը եւ երկրորդ հնարավոր ամեն ինչ անել, որպեսզի պատերազմը տեղափոխվի Հայաստանի Հանրապետության տարածք, իսկ եթե Ադրբեջանը սինխրոն պատասխան տար այդ հարձակմանը, պետք է ռմբակոծվեր Գյումրի քաղաքը, որտեղ գտնվում է 102-րդ ռազմաբազան։ Մի բան եւս ավելացնեմ ԿՊԱ-կանների համար, հատուկ նրանց համար, ովքեր հայկական կողմն է հրահարել պատերազմը, այդ հայտարարությունը դիտարկում են որպես դարի հանցագործություն։ Հոկտեմբերի 10-ին ժամը 12:00-ին պիտի մտներ հրադադարը ուժի մեջ, հոկտեմբերի 10-ին ժամը 12:03-ին դարի ստախոս, դարի սրիկա Արծրուն Հովհաննիսյանը իր Facebook-ում post է անում, որ ադրբեջանական կողմը ռմբակոծում է Կապան քաղաքը։ Ճիշտ է, հետո նա հերքում է, բայց եթե կարդացածը գրածը ազդեցություն ունեցավ 100,000-ների վրա, հերկումը բնականաբար ազդեցություն է ունեցել տասնապատիկ, հարյուրապատիկ անգամ ավելի քիչ մարդկանց վրա։ Ահա այն ինչ որ դուք արել եք, ելի ես պնդում եմ, դուք ոչ միայն սկսել եք, հրահրել եք պատերազմը, հրահրել եք, սկսել են ադրբեջանցիները, բայց դուք եք հրահրել, այլ նաև ամեն ինչ արել եք, այլոց ծխերի հաշվին, իհարկե, ամեն ինչ արել եք, որպեսզի պատերազմը չդադարի։ Հիշեցնեմ նաև, որ պատերազմից անմիջապես առաջ Ադրբեջանի ղեկավարը հայտարարել էր, որ այլևս Հայաստանի ղեկավարի հետ բան չունի բանակցելու, ինչ նրանք պայմանավորվել են, ամբողջությամբ Նիկոլ Փաշինյանը խախտել է, եւ նա հիշատակել է պայմանավորվածությունները, որ Փաշինյան Նիկոլը խնդրել էր Ալիևից 2 տարի ժամանակ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում գտնվող այսպես կոչված Արցախյան կլանի ներկայացուցիչների նկատմամբ ռեպրեսիաներ իրականացնել եւ միայն դրանից հետո պիտի սկսվեր հողերի հանձնման գործընթացը։ Փաշինյան Նիկոլը խախտել է ձեռք բերած պայմանավորվածությունը։ Ինչ է սա ԿՊ-ի ներկայացուցիչներ, եթե ոչ պատերազմի հրահրում, եթե ոչ կազուս բելլի, ինչ է սա։ Ինչու եք զարմանում եւ ձեզ դնում ոչխարի տեղ։ Իհարկե, այս բոլոր հարցերը ժամանակ կքննարկվի, ինստիտուցիոնալ ձևով կքննարկվի եւ պարլամենտում, եւ այլ լուրջ հարթակներում, բայց եւս մեկ անգամ հարկ համարեցի անդրադառնալու այս մեծամասշտաբ հանցագործությանը, որը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Իմիջիայլոց նաև պիտի քննարկվի, թե պատերազմի ժամանակ Օնիկ Գասպարյանի կայացած որոշումների վրա ով է ազդեցություն ունեցել։ Նիկոլ Փաշինյանը, թե այլ մարդիկ։ Սա եւս այս հարցը եւս պիտի պարզաբանվի։ Ժողովուրդը իրավունք ունի իմանալու, թե իր հետ ինչ է տեղի ունեցել, իր պետության հետ ինչ է տեղի ունեցել, առավել եւս ցանկացած հարազատ, ցանկացած մարդ, ով կորցրել է իր հարազատին, ցանկացած մարդ, ով կորցրել է իր տունը, տնավեր է դարձել կամ կորցրել է իր առողջությունը, նա իրավունք ունի, սա ֆունդամենտալ իրավունք է, իրավունք ունի իմանալու իրականությունը, իրավունք ունի իմանալու ճշմարտությունը, որը Հայաստանի Հանրապետության լրագրողները ամեն գնով փորձում են ծածկադմփոց անել։ Համարյա նույն լսարանի առաջ նաև ելույթ ունեցավ Սերժ Սարգսյանը,
ով հայտարարեց, որ երկար ելույթ է ունեցել, երկար խոսակցություն է եղել, ես շատ կարճ դրվագներ եմ տեսել, ուզում եմ անդրադառնալ ընդամենը մեկ դրվագի, պարոն երրորդ նախագահի, երբ նա ասում է հերթական անգամ, որ հղում է անում Ալիևի խոսքին, ասելով, որ Ադրբեջանի նախագահ 2016 թվականի հոկտեմբեր թե նոյեմբեր ամսին հայտարարել է, որ փակ դռների հետևում նրան ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ճիշտ է, այդ հայտարարությունը նաև շարունակություն ունի, նա այնտեղ ասում է, որ բայց դա մենք թույլ չենք տալու, մենք մեր հողերը հետ ենք բերելու, հա, իրենք կտրել են այդ առաջին մասն միայն ասում, այն ինչ իրեն ձեռ է տալիս, եւ ես նաև ուզում եմ օգտվելով այս առիթից հերթական անգամ մեկ հարց տալ պարոն երրորդ նախագահին։ Եթե դուք այդքան ջանասիրաբար պարոն Սերժ Սարգսյան մեջբերում եք Ալիևի խոսքը, Ալիևը 16 թվականից հետո նաև մեկ այլ ուշագրավ հայտարարություն է արել 18 թվականին համացանցում կա այդ հայտարարությունը եւ դուք կարող եք ծանոթ եք վստահաբար, ինչու դուք չեք անդրադառնում Ալիևի այն խոսքին, երբ նա ասում է, որ ամեն անգամ երբ բանը գալիս հասնում էր հողերը հանձնելու, ես մոտավորապես եմ մեջբերում, Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ բաներ տեղի ունենում։ Մեկ ՊՊՑ գունդ էին գրավում, մեկ հեղափոխություն էր տեղի ունենում, ինչու այս խոսքին չեք անդրադառնում, ըստ էության Ալիևը բան է անում, մեղադրում է Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը այդ որոշումները, այդ ոչ պոպուլյար, խիստ ոչ պոպուլյար որոշումները ՊՊՑ գնդի գրավման եւ հեղափոխություն բեմականացման միջոցով հետաձգելու մեջ, ինչու այս խոսքին պարոն նախագահ դուք չեք անդրադառնում։ Ինչու մեկ անդրադառնում եք այն խոսքին, որը ձեզ շատ հարմար է, էներգիսատ, բայց մեկ այլ խոսքի, մեկ այլ հայտարարությանը, ոչ պակաս կարևոր հայտարարությանը դուք չեք անդրադառնում։ Դուք խոսեցիք նաև ՊՊՑ գնդի վերաբերյալ ձեր հանդիպման ժամանակ, հիշեցնեմ ես դիտորդներին այս տեսանյութի, որ ՊՊՑ գնդի գրավումը տեղի է ունեցել անմիջապես այն բանից հետո, երբ պարոն երրորդ նախագահը գնացել էր Արցախ։ Այդ ամենի վերաբերյալ արդեն հրապարակված են մանրամասնություններ, որ խոսակցություն է տեղի ունեցել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների հետ։ Խոսակցության բուն թեման եղել է հողերի հանձնումը, որ նրանք չեն համաձայնվել եւ դրանից անմիջապես հետո մեկ օր հետո, եթե չեմ սխալվում, տեղի ունենում ՊՊՑ գնդի գրավումը։ Վստահ եմ ուղղակի, ոչ թե վստահ եմ, այլ բոլոր փաստերն են խոսում նրա մասին, որ ՊՊՑ գնդի գրավումը կազմակերպված է եղել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից։ Եվ իմիջիայլոց սրա մասին նաև շատ հետո խոսեցին գրավումից հետո խոսեց Պավլիկ Մանուկյանը։ Ես Պավլիկ Մանուկյանի հետ հանդիպել եմ 1-2 անգամ Գյումրիում եւ ես իմ մտահոգություններն եմ հայտնել եւ ասել եմ, որ ձեր բոլորի գործունեությանը իմ նման հազարավոր մարդիկ վերաբերվելու են վերապահումով, քանի դեռ դուք հրապարակային չեք ընդունել, ես վստահ եմ, որ Պավլիկ Մանուկյանը չիմանալով է այդ օպերացիային մասնակցել, ես չեմ կասկածում Պավլիկի ազնվության վրա, եթե նա գիտենար դժվար թե իր երեխային էլ իր զավակին էլ տաներ մասնակցելու այդ օպերացիային, բայց ես հայտնել եմ, որ մինչև չընդունեք տեղի ունեցածը ամբողջ իր այսպես ասած ներկա պնակով չներկայացնենք ժողովրդին, մեծ վերապահում կա ձեր գործունեության նկատմամբ, ողջ գործունեության նկատմամբ, եւ ես կարծում եմ, որ միգուցե 0.01% նաեւ Պավլիկի խոսքի վրա, հետագայում խոսքի վրա շատ քիչ տոկոսով նաև ազդեցություն է ունեցել իմ հրապարակային գործունեությունը եւ մեր այդ հանդիպումը։ Վստահ եմ, որ եթե դա տեղի չունենար, էլ Պավլիկը կընդուներ, բայց կարծում եմ, որ ինչ որ մի մասով նաև իմ խոսքը ազդել Պավլիկի վրա եւ Պավլիկը Արտակ Մուրադյանին տված հարցազրույցում հրապարակային ընդունեց ՊՊՑ գնդի գրավման օպերացիայի կազմակերպված լինելը։ Դրանից հետո նաև բանդից արդեն երկար նամակներ էր գրում բացահայտող, այսպես նամակներ էր գրում Արմեն Միլյանը։ Ամեն ինչը խոսում է նրա մասին, որ դա եղել է կազմակերպված, ինչպես Ալիևն էր ասում, պատճառը ոչ պոպուլյար որոշումների կայացման հետաձգումն է։ Նաև պիտի ավելացնեմ,
որ այդ նույն օրը, երբ գրավումը տեղի է ունենում, Վարուժան Ավետիսյանը հանդիպում է ազգային անվտանգության ծառայության նեյտրալկա կոչվող դարպասների մոտ, հանդիպում է ազգային անվտանգության ծառայության այն ժամանակվա տնօրեն Գյորգի Կուտոյանի հետ, մարդու հետ, ով նշանակվել էր այդ պաշտոնին Սերժ Սարգսյանի կողմից օրենքի կոպտագույն խախտումով, եւ նաեւ ես վերջերս իմացա, որ այդ հանդիպանը ներկա եղել նաեւ մի մարդ, ով հետագայում դարձավ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը։ Ինչու եմ այսքան երկար պատմում, պարոն նախագահ, եթե դուք խոսում եք մի բանի մասին, մեկ հղում եք անում, նաեւ հղում արեք եւ մեկնաբանեք, ասենք Ալիևի մեկ այլ հայտարարություն, որը Հայաստանի Հանրապետության տարածքում այս համատեքստում, որի մասին շատ եմ խոսել եւ որը դիտել են տասնյակ հազարավոր մարդիկ եւ վստահաբար տասնյակ հազարավոր մարդկանց ուղեղում նստված է տված։ Այս արհավիրքից մեզ կարող է փրկել միայն ահա այսպիսի խոսակցություններ, այսպիսի հարցերի վերաբերյալ պարզաբանումներ ստանալը, ճշմարտության հետ առերեսվելը։ Վստահ եմ, որ այլ տարբերակ ուղղակի չկա։ Եվ նաեւ վերջում ես եւս մեկ անգամ ուզում եմ ողջունել պարոն Էդգար Ղազարյանի եւ Նարեկ Մալյանի նախաձեռնության վերաբերյալ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի impeachment հայտարարվի, ուղղակի մի տարակուսանք կա իմ մոտ, թե ինչու հիմքում դրված է ոչ թե Նիկոլ Փաշինյանի իրականացրած լայնամասշտաբ հանցագործությունները, սկսած 18 թվականի կեղծ հեղափոխությունից վերջացրած օրինակ 10 թվականի, 20 թվականի պատերազմի ասենք վերաբերյալ պայմանավորվածության խախտումներով, սկսած վերջացրած նրանով, որ այս հանձնավորությունը 18-ից 20 թվականների զորակոչը ուղարկում է Աղդամ եւ Ջաբրայել եւ հետագայում 91 թվականի փաստաթղթերով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը նախկին այդ տարածքը ճանաչում է ադրբեջանական ըստ էության հիմնավորելով այն թեզը ադրբեջանցիների, որ այդ տարածքում զինվորական ծառայություն իրականացրած մարդիկ, այդ թվում նաև ես, եղել ենք օկուպանտ խուժաններ։ Ես կարծում եմ, որ օրերս մի օր impeachment նախաձեռնության, ոչ թե նախաձեռնության, այլ նախաձեռնության հեղինակները ինչ որ մի բարձաբանում նաև կտան այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Այո, եւ ամենավերջում հայկական կողմն է Տիկին Բադալյան, Ստյոպա Սաֆարյան, ԿՊԱ-ական պրոպագանդիստներ, լուծարված ԿՊ կուսակցության ժամանակին փաստացի լուծարված ԿՊ կուսակցության պրոպագանդիստներ, հայկական կողմն է հրահարել դավադիր 44 օրյա պատերազմը եւ դրա ամենամեծ նաեւ վերջում ապացույցը այն էր, որ Փաշինյան Նիկոլը պարլամենտում հայտարարեց, որ իրենք կարող էին ունենալ նույն արդյունքը, բայց արդեն առանց կարող էին այնպես անել, որ պատերազմ չլիներ, կլիներ նույն արդյունքը, բայց արդեն առանց զոհերի։ Մեծ հանցագործություն է տեղի ունեցել, մեծ դավադրություն է տեղի ունեցել հայ ազգի հետ եւ ես վստահ եմ ուղղակի, որ այս ամենի պատասխանատուները օրը կգնեն դատարանի կամ դատաստանի առաջ։ Ես ձեր տիրոջ մերը